Հարգելիներս, ուզում եմ ձեզ հետ խոսել, քանի որ մոգության թեմաները մեզ մոտ այսպես շարունակվում են, այսօր ուզում եմ ձեր հետ խոսել գերեզմանոցային մոգության մասին։ Ուրեմն խոսեմ տեխնիկական եւ գործնական մանրամասների մասին, հա, սա մի մեխանիզմ է, որը համարվում է հսկայական մարդկոց բացական էներգիայով լցված, հողեղեն եւ կանգնած էներգիայով, մահվան էներգիայով։ Տեսեք, ուրեմն գերեզմանոցի աշխատանքը երբեք չի սկսվում անմիջապես գերեզմանոցից կամ այն ունի դերեր։ Մինչ մոգը կանցնի գերեզմանոցի աշխատանքին, նախ պետք է ունենալ այսպես մոգության հետ կապված մի քանի տարվա փորձ։ Պարտադիր։ Երբ որ կանցնի արդեն գերեզմանոցի աշխատանքին, պետք է հասկանա, որ գերեզմանոցը ունի տերեր, տեր եւ տիրուհի։ Գերեզմանոցի տերերը սրանք էներգետիկ էակներ են, առանց նրանց ներկայացված զոհաբերության, օդկոպի ոչ մի գործողություն չեք կարող անել դուք գերեզմանոցում։ Նախ հարկավոր է մտնելուց, հա, իմանալ ոնց պիտի մտնես, հետո ոնց պետքա դուրս գաս, ինձ ձև ներկայանաս գերեզմանոցի տիրոջը եւ տիրուհուն, ինչեր տանես այնտեղ որպես օդկոպ, հա, եւ պետք է կարողանաս ճանաչել ակտիվ կամ ոչ ակտիվ գերեզմանոց։ Տեսեք, ակտիվ է այն գերեզմանոցը, որ դեռ թաղումներ են լինում։ Էներգիան այնտեղ թարմ է, բայց խառնաշփոթ եւ ագրեսիվ է բավականին։ Իսկ այն գերեզմանոցը, որտեղ մոռացված է, այնտեղ արդեն թաղումներ չեն անում, չկա ազատ հող եւ այլն, ինքը համարվում է մեռած։ Էներգիան կայուն է, ծանր եւ հարմար է երկարատև ազդեցություններ, օրինակ կապեր, անեծքներ անելու համար։ Գործնական նյուանսներ գտնել կապը, ուրեմն պետք է գերեզմանոցի հետ կապը գտնելու համար պետք է քայլել գերեզմանների արանքով, մինչև որ զգաս սառնություն կամ քեզ հետ վերցնելով կարտեր, դու կարող ես կարտերին հարցնել, ասենք դու ճիշտ տեղում ես, թե ճիշտ տեղում չես, իրանք անպայման ցույց են տալի։ Սովորաբար այդ գերեզմանոցում, որտեղ դու կարող ես աշխատել, լինում են միջատներ, սպիտակ թիթեռներ կամ թռչուն է այդ ժամանակ, ինչ որ թռչուններ են, հա, թռնում, կամ կարող ես տեսնել շուն, կատու։ Այդ նշանակում է, որ քեզ իրանք ճանաչում են, հասկանում են։ Հաճախ գերեզմանոցում աշխատանքներ անելու համար մարդիկ գտնում են տվյալ անձի անունով գերեզման։ Սիրային աշխատանքները արվում են, ընդունենք, ամուսինների գերեզմանի վրա։ Չնայած որ էլի մենք չգիտենք, հա, այդ ամուսինները իրենց իրական կյանքում եղել են սիրով, թե այսպես կներեք շուն ու կատվի նման կերել են իրար։ Ուրեմն գերեզմանոցային մոգությունը սիրում է լուսնի նվազող փուլը, եթե այն ոչնչացման համար է, իսկ աճող փուլը կապելու, դրական փոփոխություն մտցնելու համար է, սովորաբար այն արվում է գիշերը 12-ից հետո մինչև գիշերվա ժամը 3-ը։ Ուրեմն տեսեք, ինչու են ոմանք իրականում պատժվում եւ իրանց համար արգելված է գերեզմանոցային ծեսերը։ Նախ գերեզմանոցից որևէ իր հիշեցնեմ, որ չի կարելի տանել տուն, նույնիսկ հողի մի փոքրիկ հատիկ կոշիկների վրա, եթե մնում է, այդ արդեն դու կամուրջ ես սարքում քո տան ու գերեզմանոցի միջև եւ դրանով կարող ես հիվանդություն բերել քո տուն եւ վնասել քո ընտանիքի անդամներին։ Այնտեղի վտանգների մասին եթե խոսելու լինեմ, պետք է ասեմ, որ շատ կարևոր է նաեւ շնչառությունը։ Այնտեղ չի կարելի խորը շնչ քաշել, որովհետեւ դու այդ միկրոէներգետիկան շնչում ես դեպի քո օրգան։ Մեռած օդ է։
տեսեք, չի կարելի նաև գերեզմանոցում աղի ինչ-որ բան տանել, չի կարելի անձրևի տակ աշխատել։ Իմ հետ եղել է այդպես դեպք, որ ես արել եմ աշխատանքս ու էլի ուզում էի անունը, ազգանունը հետս վերցրել էի չգունա թափվող կայուն մարկեր, որպեսզի թարմացնեի անուն ազգանունը, այդ գերեզմանոցը ման գալու համար 3 կռուգ ես այսպես պատտվել եմ նույն տեղով, անցել եմ այն գերեզմանոցի կողքով, որ պետք է անուն ազգանունը մարկերով թարմացնեի, ես չէի կարողանում գտնել, հետո հասկացա, որ ես օղակի մեջ եմ, ինձ պետք է դուրս գալ արդեն գերեզմանոցից, որտեվ անձրև է գալի եւ ինձ արգելում են։ Իմ ձեռքին հիշում եմ այսօրվա նման կար լինարման կարտեր։ Իմ լինարման կարտերը այսպես իր թերթիկն էս քարի նման կպավ իրար եւ ես չէի կարողանում ստուգեի, թե ինչ են ուզում ինձ ասեն։ Իրանք բան չունեին ինձ ասել, մենակ ասում էին դուրս արի այստեղից։ Եվ դա այն գերեզմանատունն էր, որտեղ իմ ամբողջ տոհմն է։ Այնտեղ իմ ամբողջ հարազատներն են այնտեղ հողարկավորված, հա, ինձ ես այնտեղ ընտանիքի մեջ ոնց որ մտնեի դուրս գայի։ Ուրեմն ովքեր չեն կարող նախ մինչև ովքեր չեն կարող աշխատել գերեզմանոցում, ես ուզում եմ ասեմ, որ որտեղ կա արյունակցական կապ, երբեք չի կարելի կախարդել սեփական հարազատների գերեզմանների վրա, նրանք պաշտպանելու համար են, նրանց էներգիան օգտագործել սև գործերի համար կարող են մարդուն անջատել իր տոհմից եւ արդեն կորում է իր գերպաշտպանությունը։ Ովքեր որ ունեն բաց վերքեր, ովքեր որ հղի են, ովքեր որ ցիկլի մեջ են, իրենց այդ օրերին արգելված է, որ գնան գերեզմաններ կամ գերեզմանոցում աշխատեն։ Այս ամեն ինչը, որ ես ներկայացրեցի, ընդհանրապես սառույցի գագաթն է։ Գերեզմանոցային մոգության մեջ ամենակարևորը վճարն է, օդկուպ։ Ճիշտ այդ օդկուպը, այդ հյուրասիրությունը մատուցելն է։ Ովքեր իրավունք ունեն աշխատելու, գերեզմանոցային մոգությամբ զբաղվելու իրավունք էզոտերիկայի մեջ ունեն այն մարդիկ, որպեսզի կարողանան պահել իրենց անվտանգությունը, պետք է ունենա հատուկ տվյալներ, որպեսզի չխախտի օրենքները, եթե ինքը չունի հատուկ տվյալ, ինքը չունի իրավունք տեղը մտնելու։ Ովքեր ունեն իրավունք, տոհմային ժառանգները, իմ ամբողջ հայրական տոհմի կանայք եղել են գերեզմանոցային մունգեր։ Դա այրան հիշողությամբ անցնում է իրանց ժառանգին։ Իրենք այնտեղ գերեզմանոցում ոչ թե հյուր են, ոչ թե օրենք խախտող են, այլ տեր են։ Տեր։ Պարզապես տեր։ Դա իրանց էներգիան է։ Եթե քո տոհմը ակտիվ աշխատել է գերեզմանոցում, քո այրան մեջ արդեն այդ նեկրո էներգետիկան անցած է, դու այնտեղ էլ հյուր չես, օտար չես, դու տեր ես, այնտեղ քեզ ընդունում են տիրուհու նման, բայց այնտեղ էլ նման մարդը նաև պետք է զգուշ լինի, որ իր աշխատանքի մեջ սխալներ թույլ չտա, որովհետև իրան էլ այդ դեպքում սխալներ չի ներվում, ինքը պետք է իր տոհմի պատիվը բարձր պահի, հա, եւ այսպես էժան ամեն մի թափ-թփուկի կամ ամեն մի այսպես գրոշի համար չվազի այնտեղ գերեզման ինչ-որ բան անելու։ Այն մարդիկ ունեն իրավունք, ովքեր անցել են ինիցիացիա, ձեռնադրում, երբ որ իրական մոգը կարողանում է այսպես ներկայացնել ուժերին եւ ձեռնադրում անել։ Այդ դեպքում նաեւ իրավունք է տրվում։ Ուրեմն մարդիկ, ում ազնական էներգիան այնքան ուժեղ է, որ նրանք կարող են ճնշել կամ կառավարել ցածրակարգ հոգիներին։ Էլի ասեմ, որ այն մարդիկ, ում այրան մեջ արդեն կա։ Սա պահանջում է տարիների փորձ, հոգեբանական բարձրաձակ կայունություն։ Էմպաթիկ կապ ունեցողները կարող են աշխատել։ Նրանք, ովքեր լսում են մահացածների ձայները, կարողանում են լեզու գտնել նրանց հետ առանց վախերի։ Ովքեր իրավունք չունեն
գերեզմանոցում աշխատելու համար։ Ասեցի հղի կանայք, կերակրող մայրերը, ցիկլի մեջ գտնվողները, մինչև 21-ից 25 տարեկան երիտասարդները, ասվում է, որ իրենց այսպես հոգեկան, հոգեբանական կմախքը դեռ կայունացված և ձևավորված չի։ Հոգեկան անկայուն կամ վախեցած մարդիկ, իրանց մոտ ավելի կխորացնի այդ վիճակը, այն մարդիկ, ովքեր ունեն անբուժելի կամ ծանր հիվանդություն, անգամ եթե ունեն բորբոքում, հա։ Ինքնուսները առանց տեսական բազայի իրավունք չունեն մտնեն գերեզմանոց աշխատելու։ Եթե ինչ որտեղ տարերքներով, քարերով, մոմերով իրենց կարելի է ինչ որ բան անել, ինչ որ բան փոխել, ու թեկուզ ռունաներով, սիգիլներով գերեզմանոցի աշխատանքը մնում ամենավտանգավորն ու ամենաբարդը այս իմ նշած մարդկանց համար։ Եթե մենք ամփոփենք այս ամեն ինչը, գերեզմանոցում աշխատելու համար պետք է լինել կամ յուրային, տոհմային, կամ հրավիրված հյուր, ով անցել է ինիցիացիա, մնացած բոլորը համարվում են ներխուժողներ, որոնցից ուրեմն գերեզմանում պարզապես սնվում են ցածրակարգ էակները, այդ ներխուժողներից, որ դա իրանց տարածքը չի, իրանք մտնում են ու դառնում են այսպես կուրմ այդ ուժերին։ Ուրեմն տեսեք, երբ որ մարդը իր մեջ պարունակում է պլուտոնիկ էներգիան, ինքը համարվում է յուրային գերեզմանոցի համար, իսկ ով չունի այդ էներգիան, ինքը իրավունք չունի այնտեղ մտնի ու մի հատ էլ ծես անի։ Դա նման է, գիտեք ոնց սպորտսմենը զբաղվի սպորտով ու սովորական մարդը, ով ավելի շատ իմունիտետ ունի ծանր այսպես քաշերի հետ։ Պարզա, որ սպորտսմենը շատ կարևոր է, որ ունենան առաջին հերթին տոհմային կամ բնածին այսպես իրավունք։ Սրանք այն մարդիկ են, ում գենետիկայի կամ հոգու հիշողության մեջ արդեն կա այդ ծրագիրը։ Եթե նախկինում իրենց տոհմի անդամները արել են նմանատիպ աշխատանքներ, նշանակում ունեցել են պայմանավորվածություն գերեզմանի ուժերի հետ և իրենցից ծնված իրենց շարունակությունը արդեն ունի իմունիտետ այդ էներգիայի հետ։ Եվ ինչ է դուրս գալի, և քանի որ տոհմը արդեն հենց այդ միկրոէներգետիկայի մեջ մահացած է, ինքը ընդեղ ունի սեփական պաշտպանություն, ինքը ընդեղ գնում է և աշխատելու, և գնում է իր տոհմին հարգելու։ Եվ Աստված մի արասե, որ ինքը իր տոհմի այսպես խայտարակողը լինի գերեզմանոցում։ Ինչ որ ամեն մի հատ գրոշի կամ ամեն մի հատ այսպես չընթրլոյի համար վազի գերեզման ինչ որ բան անի։ Դա չի ներվում անգամ այն մարդուն, ով գենետիկորեն կրում է կոդը, իրավունքը։ Ուրեմն նրանք ունեն գերեզմանոցում առավելություն, ընդունում են որպես յուրային, հաճախ հանգուցյալները իրենք են օգնում նրանց, հուշում են միշտ գերեզմանը կամ պաշտպանում սխալներից։ Ինձ հետ եղել է այն գերեզմանը, որտեղ ես ման եմ եկել, ուզեցել եմ աշխատել, դուրս է եկել գիրք կարտը ու ես պատահաբար գնացել կանգնել եմ գերեզմանի վրա, որտեղ քարը այսպես գիրք էր ցույց տալի։ Իմ Լինարմանի գիրքը ու այն մարդը, ով ինձ ուղեկցում էր, որ հյուրասիրությունները տանեմ դրամ, ինքը ուղղակի ապշած էր մնացել։ Թե ոնց կարա լինի տես բան։ Ովքեր իրավունք չունեն գերեզմանոցում աշխատել, են մարդիկ, ովքեր չունեն մոգական արմատներ եւ որոշել են սովորել տիրապետել այդ արվեստին։ Ինչպես են ստանում այս մարդիկ իրավունք, միայն ուսուցման եւ էլ եմ ասում ձեռնադրման միջոցով։ Նրանք պետք է կառուցեն իրենց կապը գերեզմանոցի հետ։ Զրոյից։
Դժվարությունների հետ իրենք անպայման բախվելու են, նրանք ստիպված են ամեն քայլի համար վճարել, եթե իծն է մոգին շատ այսպես բան ներվում է, ապա ոչ իծն է իրավունքի հետ կապված մարդուն սխալները կարող են դառնալ ճակատագրական։ Նրանք իրավունք են ստանում միայն այն ժամանակ, երբ գերեզմանատան տերերին ապացուցում են իրենց ուժն ու հարգանքը երկարատև ծիսակարգերի շնորհիվ անելով զոհաբերություններ։ Ուրեմն ոչ իծնե մարդը կարող է դառնալ շատ հզոր վարպետ, բայց նա պետք է 10 անգամ ավելի շատ գիտելիք ունենա եւ զգուշ լինի, քան այն մարդը, ում կոդով արդեն անցել է այդ իրավունքը։ Որովհետև եթե նա յուրային է, իսկ նա օտար, ներխուժող եւ մտնում է վտանգավոր տարածք։ Այսպես է արվում գերեզմանոցի հետ կապված ծեսերը։ Նախ այնտեղ շատ նրբություններ կան, թե մոգը ինչպես է մտնում, ինչպես է ողջունում, եթե դուք նայեք բոլոր գերեզմանոցում այսպես կամար կա։ Սա պորտալը, մենք անցնում ենք ակտիվ կյանքի էներգիայից սառը հավան էներգիայի։ Այնտեղ մոգին արդեն սպասում է, միշտ մոգը կպատրաստվի, կանի գնումներ հյուրասիրության համար, կհագնի իր գերեզմանոցային հագուստը, կոշիկները, կդնի պաշտպանություն իր վրա, մինչ արդեն դեռ տանը մոգը, այնտեղ արդեն իրեն սպասում է։ Մտնելով, ողջունելով, խաղաղություն մաղթելով հոգիներին, մոգը անցնում է առաջ, նախ գնում այն տարածք, որտեղ ավելի խիտ է էներգիան եւ այնտեղ են հիմնականում տերը եւ տիրուհին։ Կանացի հարցերով դիմում է մոգը տիրուհուն, տղամարդկային հարցերով եւ պաշտպանության հարցերով դիմում է տիրոջը։ Գերեզմանոցային աշխատանքներում շատ լավ աշխատում է նաեւ մաքրման աշխատանքները, սիրային ծեսերը, ֆինանսականն էլ եթե դու կարող ես գտնել, ընդունենք շատ հարուստ մարդու գերեզման, այսպես ասեմ։ Մի քանի գերեզմանի վրա այսպես կարող է ինքը խունկ ծխել, քաղցրավենիք դնել, երբ ծեսը ամեն ինչ ավարտված է եւ դա ոչ ոք չպետք է տեսնի, չպետք է հրապարակվի, ոչ մի աչք չպետք է տեսնի իր աշխատանքը։ Մոգը լուր հեռանում է գերեզմանից, իր հետևից փակելով պորտալը, հայտնելով շնորհակալություն, թողնելով շեմի վրա կոպեկներ, ոչ թե շպրտելով կամ այլ ուղղակի դնելով ակուրատնի։ Այնտեղ կարող է նաև մեղր թողնել, բուրկի թողնել եւ այլն։ Դուրս է գալիս լուր, այլևս ոչ մի դեպքում հետ չի թեքվում, չի նայում եւ լուր գալիս է դեպի իր տուն։ Առանց որևիցե մեկի հետ որևիցե բառ խոսալու։ Տուն հասնելու պես մոգը անցնում է իր հիգիենային։ Լվանալով իր կոշիկները, իր հագուստը, իրեն եւ նույնիսկ կարող է այսպես խունկ վառել կամ մոմ վառել ու անել իր մաքրման աշխատանքները։ Գերեզմանոցային աշխատանքը մնում է մոգության մեջ ամենաբարդ աշխատանքը եւ վտանգավոր։ Չի կարելի խանգարել հանգուցյալների հանգիստը։ Չի կարելի գերեզմանոցում ծիծաղել։ Գերեզմանոցից նկարահանումներ անել չի կարելի։ Բացարձակ չի կարելի։ Դա անհարգալից վերաբերմունք է ուղղակի ննջեցյալների հանդեպ։ Չեմ կարող ես ամեն այսպես փակագծերը բացեմ, բայց երբ որ մոգը արդեն ունի կոդ աշխատելու մահացածների էներգիայի հետ, եւ դա անցել է իր այրան մեջ, արդեն իծնեյանա։ Պլուտոնը իր ամենագլխավոր հովանավորն է օրինակի համար։ Իրան նույնիսկ պետք էլ չի, որ ինքը գերեզման գնա։ Բացարձակ պետք չի։ Ինքը կարա տանը նստած այնքան հզոր աշխատանք անի, որ մնացածները այսպես գիշեր ցերեկ վազելով գերեզման չհասցնեն։
Այսպիսի նրբություններ կան մոգության մեջ։ Ու նույնիսկ այն մարդիկ, ովքեր աշխատում են եւ գիտեն, որ իրենք կարող են, դա իրանց համար թույլատրելի է, իրենք էլ անձեռնամխելի չեն եւ պետք է լինեն մաքսիմալ զգուշ եւ հարգալից այդ ուժերի հետ։ Դրանք այն ուժերն են, որ ոչինչ չեն ներում։ Եթե աստվածները, հրեշտակները իրանց հետ աշխատելով կարող է քեզ այսպես խստությամբ պատժել ու կարգավորել քեզ այսպես մի այսպես տնավարի ապտակ տանու շարունակես դու գերեզմանոցային մոգության մեջ ոչինչ չի ներվում։ Այն որ ասում է քթերիցդ կարա գա, այդ վիճակն է, քթերից գալիս է եւ այդ էներգիան արդեն քեզանց անջատել բացարձակ անհնար է։ Քեզ ոչ մի բան չի կարա օգնի։ Եթե դու մտել ես մի տարածք, որը քոնը չի, այնտեղ արդեն դու սնունդ ես համարվում իրանց համար։ Կեր, կորմ։ Իրանք համընկավ, էլ քեզ բաց թողողը չեն։ Դու չես կարող այդ կապը կտրես։ Ու ինչա դառնում։ Կամ մարդը խենթանում է, կամ մահանում է, կամ ձեռքաբերում է հաց ու հիվանդություն։ Հոտ, ընդհանրապես այսպես։ Դրա համար գերեզմանոց գնալուց առաջ լավ հարկավոր է մտածել, բայց դա ձեզ պետք է։ Հեն էլ այդ տված գումարների դիմաց։